Էլի հարց կար, չէ՞։ Ով Աբրահամյան, խնդրում եմ ներկայացնել միջ այս ունեցած տվյալներով հայկական կողմի զոհերի, վիրավորների, քաղաքացիական զոհերի եւ վիրավորների թվերը, որքան անհայտ կորած եւ գերի ընկած անձին կան եւ հակառակորդի կողմից հասցված տնտեսական վնասի մոտավոր չափերը։ Մի մասը նշեցի, ասացի, որ նախնական հաշվարկներով կոնկրետ հանգամանքները պարզելով, ինքնությունը պարզելով 60 քաղաքացիական զոհ արդեն մենք արձանագրել ենք, շուրջ 40, նշում եմ շուրջ, քանի որ անընդհատ նոր տվյալներ են թարմացվում, լինում են դեպքեր, որ մենք տեղյակ չենք եղել, հարազատները մեզ չեն դիմել, չեն կարողանում արձանագրել, ժամանակի ընթացքում թվերը փոխվում են, բայց շուրջ 40 քաղաքացիական անհետ կորած անձ կա, գերիների մասին խոսեցինք, վիրավորները մեր հաշվարկներով կրկին սանախտնական արդյունքներ են, 163 քաղաքացիական վիրավոր է արձանագրվել, բայց ես կարծում եմ, որ նաև պրակտիկան է ցույց տալիս, որ ժամանակի ընթացքում թվերը կարող են փոխվել, նոր դեպքեր կարող են հայտ գալ։ Իսկ ինչ վերաբերում է նյութական վնասներին, դժվար է հստակ թիվ ասել, բայց մեր հաշվարկներով ավելի քան 15,000 տուն և բնակարան է վնասվել ադրբեջանական թիրախավորման հետևանքով, չեն կարող ասել, թե բռնազավթումից հետո ինչ է կատարվել, դրանք չենք հաշվում, որովհետև տարբեր տեղեկություններ ու ապացույցներ ունենք, որ շատ տեղերում, օրինակ, վառել են մեր տները կամ այլ վնասներ են հասցրել, սա արդեն հնարավոր չէ գնահատել այս պահին, 15,000-ը ես նկատի ունեմ հրթիռակոծությունների, հրետակոծության կամ ավիահարվածների հետևանքով արձանագրված նյութական վնասը։ Շուրջ 3,500-4,000 ենթակառուցվածքային միավոր և հանրային նշանակության օբյեկտներ են վնասվել, ներառյալ դպրոցներ, մանկապարտեզներ, հիվանդանոցներ, մշակույթի տներ և այլն, կրկին այստեղ չենք հաշվարկում իրենց վերահսկողության տակ մնացած օբյեկտները, որը կրկին էլի անհնար է գնահատել, բայց նախքան իրենց վերահսկողության տակ ընկնելը կոնկրետ օբյեկտներ կարողացան են գնահատել, այդ թվում լուսանկարահանել, դրանք հաշվարկում ենք։ Եվ մեր հաշվարկներով ավելի քան 2,500 տրանսպորտային միջոց, մեքենա է լրջորեն վնասվել կամ ոչնչացվել, նշեմ, որ այս թվերը խիստ նախնական են և համեստ հաշվարկներ են, մենք փորձում ենք ամփոփել, միգուցե լրացուցիչ զեկույց կհրապարակենք, եթե հաջողվի նյութական վնասների մասով, և ենթակառուցվածքները, որ նշում եմ, պետք է ասեմ, որ դա վերաբերում է և կենտրոնական կայաններին, կենտրոնական շինություններին և նաև ցանցային կետերին, սա էլ շատ դժվար է գնահատել, քանի որ տեղյակ եք, որ բազմաթիվ տեղերում, ասենք, էլեկտրամատակարարման ցանցերը բավականին լուրջ վնասվել են, նույնը կապի հաղորդակցության միջոցներն են վնասվել, գազատարները և այլն, և այլն։ Ներողություն, իսկ տնտեսական վնասների մասով լրացուցիչ փորձել ենք հետազոտություն անել, դեռևս բավարար տվյալներ չենք հավաքագրել, բայց ակնհայտ է, որ շատ լուրջ վնասներ է հասցվել տնտեսությանը, անզեն աչքով տարբեր փորձագետների գնահատմամբ ուղիղ վնասը մոտավոր մինչև 2 միլիարդ դոլար կարող է հասնել, ինչը շատ-շատ մեծ վնաս է, այսինքն Արցախի Հանրապետության տարեկան ՀՆԱ-ի մի քանի անգամը, այսպես ասեմ, բայց սա կրկին էլի պետք է ավելի լուրջ գնահատվի, գործարաններ, գյուղատնտեսական նշանակության հողեր, չգիտեմ, ենթակառուցվածքներ և այլն, և այլն։ Հաջորդ հարցը ուղղել է Live News-ի լրագրողին։